Շնորհակալություն, պարոն Եղոյան։ Թույլ տվեք անդրադառնալ Եվրամիության հետ մեր համագործակցության քաղաքական ենթատեքստին և սկսել այդ քաղաքական ենթատեքստի ներկայացումը նախ և առաջ անդրադարձ կատարելով մեր հիմնական իրավական գործիքին, որը կանոնակարգում է Հայաստան-Եվրամիության երկկողմ համագործակցությունը. 2021 թվականի սկզբին ավարտվեց համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի վավերացման գործընթացը, որի ուղղությամբ արտգործնախարարությունը ԵՄ-ում և ԵՄ-ի անդամ երկրներում հավատարմագրված վերդիվանագիտական ողջ անձնակազմը շարունակական աշխատանքներ իրականացրել։ Համաձայնագրի վավերացման գործընթացի ավարտը և 21 թվականի մարտի 1-ից դրա ուժի մեջ մտնելը կարևոր իրադարձություն է Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունների խորացման համար։ Այն ընդգրկում է Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների ընդարձակ օրակարգը սկսած քաղաքական երկխոսությունից, օրենքի գերակայության ապահովման աջակցությունից և մարդու իրավունքների պաշտպանությունից մինչև համագործակցություն տնտեսական, առևտրային, շրջակա միջավայրի, առողջապահության, երիտասարդության, կրթության և նորարարության ոլորտներում։ 2021 թվականի մայիսի 26-ին միջգիրատեսչական հանձնաժողովը հավանության է արժանացել մարտի 1-ից ուժի մեջ մտած ՀԳՀ-ի դրույթների վերաբերյալ ճանապարհային քարտեզը, որը վարչապետի որոշմամբ ուժի մեջ է մտել 2021 թվականի հունիսի 1-ից։ Այն բաղկացած է 300-ից ավել միջոցառումներից, որոնք վերաբերում են ամենատարբեր ոլորտներին, այդ թվում կրթության և գիտության, առողջապահության, սոցիալական պաշտպանվածության, ենթակառուցվածքների, տնտեսության, շրջակա միջավայրի պաշտպանության և այլն։ Անդրադառնալով վերջին տարվա ընթացքում ամենակարևոր արձանագրմանը Հայաստանի և Եվրոպական միության հարաբերություններում, կարելի է նշել, որ Եվրամիության մոտ խիստ ընդգծվում է ներկայումս տարածաշրջանային մոտեցումը ընդհանուր հարավային Կովկասի հանդեպ։ Եվ այս տեսակետից քաղաքական երկխոսությունը, Եվրոպական միությունը հստակ քայլեր ձեռնարկեց ընթացիկ տարվա ընթացքում ակտիվացնելու քաղաքական երկխոսությունը տարածաշրջանի բոլոր երեք երկրների հետ։ Եվ այդ տեսակետից կուզենայի ընդգծել մի քանի կարևոր այցեր, որոնց ընթացքում տեղի ունեցան շատ կարևոր հայտարարություններ։ Դա նախ և առաջ Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելի, այս Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի այցներ այս տարվա հուլիսի 16-ից 19-ը, նշվեց այդ այցի ընթացքում բարձրաձայնված աջակցության վերաբերյալ հանգամանալից կերպով պարոն նախարարի կողմից, դրա համար ես չէի ուզենա կրկին անդրադառնալ այն ուղենշային նախաձեռնություններին և ընդհանուր այդ աջակցության մանրամասներին։ Կարող եմ նշել, որ այս պահի դրությամբ այդ աջակցության առաջարկը կարելի է դիտարկել նախ և առաջ որպես Եվրամիության մտադրությունների արտահայտություն կամ խոստում և այն Եվրամիության մեր գործընկերների մոտ նաև անդրադարձներ կան, որ այս աջակցությունը նաև ունի տարածաշրջանային նշանակություն։ Մյուս կարևոր իրադարձությունները, որ տեղ ունեցան քաղաքական երկխոսության ասպարեզում, դա հունիսի 24-ից 26-ը արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով ԵՄ-ի բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի նախաձեռնությամբ և լիազորությամբ տարածաշրջանային այցներ, որ կատարեցին Լիտվայի, Ավստրիայի և Ռումինիայի արտաքին գործերի նախարարները։ Կրկին ուզում եմ շեշտել այցի տարածաշրջանային
մնույթը եւ այդսի հիմնական նպատակներից էր վերահաստատել տարածաշրջանում ԵՄ ներգրավվածության եւ վերջինիս հարավային Կովկասի տարածաշրջանում դիմակայունության եւ վստահության կառուցման միջոցառումների ամրապնդումը նպաստելու պատրաստականությունը։ Կարևոր այս օրակարգի առաջմուղման տեսակետից նաև արժանահիշատակ է հանձնակատար Օլիվեր Վարեի տարածաշրջանային այցելությունը եւ արդեն ավելի կոնկրետ քննարկումներ ծավալվեցին ԵՄ-ի աջակցության թաթեթի վերաբերյալ Լորենս Մերեդիթի այցի ընթացքում, որը Լորենս Մերեդիթը դա Եվրոպական հանձնաժողովի հարավանության եւ ընդլայնման բանակցությունների գլխավոր տնօրենության արևելյան հարևանության եւ հաստատությունների կառուցման հարցերով տնօրենն է, որի այցը ուներ խիստ կիրառական նշանակություն։ Մեր համագործակցությունը իհարկե չի սահմանափակվում միայն Եվրոպական հանձնաժողովի հետ, համագործակցային կարևոր գործընկեր է նաև Եվրոպական խորհրդարանը, եւ այս տարի Եվրոպական խորհրդարանը կարևոր բանաձևեր ընդունեց, որոնք առնչություն ունեն Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, եւ ամենահիմնական բանաձևը Եվրոպական խորհրդարանի ընդհանուր արտաքին եւ ամենտանգային քաղաքականության վերաբերյալ, որ ընդունվեց հունվարի 20-ին, հստակ անդրադարձներ է կատարում Ադրբեջանի կողմից իրականացված ագրեսիային, դրա հետևանքների հաղթահարմանը։ Մյուս կարևոր բանաձևը Թուրքիայի վերաբերյալ բանաձև զեկույցներ, որ ընդունվեց 2021 թվականի մայիսի 19-ին, որտեղ ԵՄ-ն վերահաստատեց հայոց ցեղասպանության ճանաչելու կոչը եւ կոչ արեց Թուրքիային զերծ մնալ ցանկացած տեսակի հակահայկական քարոշցունից եւ ատելության խոսքից եւ լիարժեքորեն հարգել հայկական մշակույթը պաշտպանելու հանձնառությունը։ Անդրադառնալով ԵՄ-ի կողմից նաեւ հետպատերազմյան շրջանում մարդասիրական աջակցությանն է պետք է նշել, որ ԵՄ-ն ընդհանուր առմամբ տրամադրեց 6.5 միլիոն եվրո Հայաստանի եւ Արցախի կարիքների համար, եւ հիմնական կազմակերպությունները, որոնց միջոցով տրամադրվեց այդ հումանիտար օգնությունը, ՄԱԿ-ի զարգացման ծրագիրն է, ինչպես նաև Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն, նաև երեք ՀԿ-ներ նույնպես ներգրավվեցին այս գործառույթում։ Իհարկե տարին նաև կարևոր էր նոր տիպի կորոնավիրուսային համավարակի դեմ պայքարում արձանագրված ԵՄ-ի հետ արձանագրված համագործակցությամբ ԵՄ-ն Հայաստանին տրամադրել է շուրջ 92 միլիոն եվրո իչափով աջակցության փաթեթ, ինչը ենթադրում է եւ նոր ֆինանսական միջոցներ եւ արդեն իսկ արկա միջոցների վերաուղղորդումը։ Եղել է նաեւ տեխնիկական աջակցություն կապված բժշկական սառնարանների տրամադրմանը, եւ ես կուզենայի այս համատեքստում նշել նաեւ վերջերս Հայաստանին մոդեռնատեսակի պատվաստանյութի 620,000 տեղաչափի նվիրաբերությունը, որը կատարվել է Նորվեգիայի կողմից թիմ Եվրոպա նախաձեռնության շրջանակներում, որին իր մասնակցությունը ունի նաեւ ԵՄ քաղաքացիական պաշտպանության մեխանիզմը։ Եվ ամենավերջին զարգացում այս տեսակետից արձանագրվեց օրեր առաջ, երբ Եվրոպական հանձնաժողովը հոկտեմբերի 28-ին որոշում ընդունեց համաձայն, որի
հաստատում է Հայաստանի կողմից տրամադրող COVID-19 համավարակի դեմ պատվաստման հավաստագրերի համարժեքությունը ԵՄ կողմից տրամադրվող Digital COVID հավաստագրին։ Այսպիսով Հայաստանը միանում է Եվրոպական միության Digital COVID Certificate համակարգին եւ միմյանց հավաստագրերը դառնում են փոխադարձ ճանաչելի։ ԵՄ-ի հետ մեր տարբեր գերատեսչությունների համագործակցությունը կրում է շարունակական բնույթ։ Այս տեսակետից մի հարց, որին կուզենայի անդրադառնալ, դա Հայաստանի եւ ԵՄ-ի մուտքի արտոնագրերի ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկի հարցն է։ Այս հարցով ԱԳՆ-ի կողմից տարվում են թիրախավորված աշխատանքներ եւ ԵՄ-ի կառույցների եւ ԵՄ-ի անդամ երկրների հետ։ Պետք է նշել, որ COVID-ը իհարկե չի նպաստում այս մեկնարկին, այս մեկնարկի, այսպես ասած, պայմանավորվածությունների վերջնականացմանը։ Իմ ժամանակ կարծում եմ, որ մենք նույնպես որոշակի տնային աշխատանք ունենք այս մեկնարկին, այս մեկնարկի, այսպես ասած, պայմանավորվածությունների վերջնականացմանը։ Իմ ժամանակ կարծում եմ, որ մենք նույնպես որոշակի տնային աշխատանք ունենք այս հարցում, առավելագույնս շուտ ժամկետներով մեկնարկ ապահովելու համար։ COVID-ի հետ կապված տնային աշխատանք, թե ընդհանրապես մուտքի արտոնագրերի, եթե չես հասկացա, հասկացա, մուտքի արտոնագրերի հետ կապված, COVID-ի ենթախնդիրների բարձրացումը, չէ, COVID-ը ընդհանուր առմամբ իհարկե բացական ազդեցություն է ունեցել այս գործընթացներում, սակայն այնինչ որ մենք դեռ պետք է միջգերատեսչական համագործակցություն կատարենք, դա COVID-ի հետ հանդիպում չունի։ Համագործակցությունը, կան համաձայնագրային նոր համաձայնություններ ձեռք բերելու հեռանկարներ, դրանցից են 2021 թվականի սեպտեմբերի 16-ին ավարտվեց Հայաստանը եւ Եվրոպական միությունը բանակցությունները Հորիզոն Եվրոպա ծրագրին Հայաստանի ասոցացման շուրջ։ Հորիզոն Եվրոպա ծրագիրն աշխարհում ամենամեծ հանրային ֆինանսավորում ունեցող, շուրջ 95.5 միլիարդ եվրո գիտական համագործակցության ծրագրերից մեկն է։ Այն փոխարինելու է Հորիզոն 2020 ծրագիրը, որին Հայաստանը հաջողությամբ մասնակցել է նախորդ 4 տարիների ընթացքում։ Բանակցությունների արդյունքում կողմերը համաձայնության եկան ասոցիացիոն համաձայնագրի շուրջ եւ երկուստեք հույս հայտնվեց, որ մոտ ժամանակներում կվավերացվի եւ ընթացակարգերը կհասնեն իրենց սահմանված ժամկետներում, եւ այս տեսակետից կարեւոր է այդ համաձայնագրի վավերացումը ազգովի կողմից։ Մյուս կարեւոր համաձայնագիրը դա ստեղծագործ Եվրոպա 2021 համաձայնագրին Հայաստանի ասոցիացիայի վերաբերյալ է, սա նույնպես նախորդ ծրագրի շարունակությունն է։ Այսքանով սահմանափակվեմ եւ ուրախ կլինեմ պատասխանելու ձեր հարցերին։ Շնորհակալություն։